Ինձ հետաքրքրի ձեր կարծիքն ու գնահատականը սրան։ Մենակ դուք օրինական գործընթաց եք համարում, ապօրինեք համարում կամ կալանքը որպես խիստ միջոց, օրինակ կանանց, որ շատ են այդ հարցը բանանում, աջակցում եք թե՞ ոչ։ Շատ դեպքերում, նույն երբ որ խոսքը վերաբերում է ընդդիմության հետ կապված ինչ-որ մարդկանց, ես որն այ մտածում, ասեմ, լավ, ասենք ինչ որ այսպես մութ հարցեր կա, կամ ինչ որ բարձրու հարցեր կա, որ պետքա գործ հարուցվի, թող հարուցվի։ Միշտ իմ նաև հարցնանում է ու այն մտահոգությունը, այ այդ նույն կալանքի հետ կապված, որ այսինքն ամեն գնով փորձում են մարդու կալանավորել, որովհետև կալանքը ինչի համար է, եթե դեռ դատը չի եղել, գործը չի ուղարկվել դատարան, կալանքի իմաստը որ մարդ չխոչընդոտի, չէ, քննության նոր հանցանք չկատարի, սա այս ձևական իմաստը պահելով մարդկանց տանում են կալանքի, երբ որ իրականում դրա իմաստը չկա։ Եթե ես ինչ-որ մի երևույթի դեմ եմ, դա անկախ նրանից, թե ընդդիմության ներկայությունը չի հետակապված, թե ոչ ընդդիմության, այլ իշխանության, ես սխալ եմ համարում նույն մանկահասակ երեխաներ ունեցող կնոջը ամեն գնով այդպես կալանքի տանելու, այսինքն իմաստը որն է։ Եթե կարիք առաջանա, կարող եք դուք որպես պատգամավոր ձեր մանդատը օգտագործել, ստորագրություն տալ, որ ոնց ասեմ, միջնորդություն ներկայացնել, որ այդ մարդկանց ազատ ես Արայ Սիմոնյանի երբ կնոջը։ Ես չեմ ուզում մենք անձնավորենք ու այս երևույթն էլ չեմ ուզում անձերի դերույթում նայենք, ես այդ երևույթը սխալ եմ համարում, եթե ես մի բան սխալ եմ համարում, հետևաբար պատրաստ եմ նաև այդ սխալը ուղղելու համար, եթե ինձ այն ինչ-որ բան հասնում է անել, թե որպես պատգամավոր, թե որպես քաղաքացի։ Այսինքն, եթե ասենց ամփոփելով այդ երևույթը սխալ եմ համարում կանանց մանկահասակ, ինչ որ մի դեպքում նաև կարծեմ մի քանի ամսական, հա, երեխային ունես, բայց այրական կաթողքն է, դա ես բացարձակ անընդունելի եմ համարում նման դեպքերում մարդկանց կալանքի տանելը։ Բայց այստեղ մի հարց էլ կա, էլի ուղղակի, եթե նույն իշխանության ներկայացուցիչները այն դեպքերով, որտեղ համոզված եմ իրանք շատերը, թե իմ կալանքի դեպքում, թե շատ ուրիշների կալանքի դեպքում, երբ որ ակնհայտ տեսնում են, որ ապօրինի բան է կատարում, երբ որ նույն Տաթևին էին Վիրաբյան կալանավորում, երբ որ այս երևույթների դեմ իշխանության ներկայացուցիչները կարողանային, չգիտեմ, խիզախություն ասեմ, ինչ ասեմ, համարձակություն ունենային դիրքորոշում արտահայտել, որ այ դա սխալ է, կարող է միգուցե իրանց հետ նույնը չլիներ։ Իսկ այս դեպքում, գիտեք, եթե դու մի դեպքում հայտնում, երբ որ իրանց դուրնացածել արդեն արտահայտությունը, դե ինչ ասեմ, այսպես ուրեմն ինչպես երկիրն են տանում կործանման, այնպես էլ ամեն մեկը իրանց ու այս ամեն ինչն է կործանում։